Ադրբեջանական կողմն իր խողովակներով փոխանցել է, որ կամ ընդունում եք ինտեգրացիոն քաղաքականությունը, կամ առկա խնդիրներին որևէ լուծում չի լինելու։ Հակառակը, լինելու են ավելի կոշտ և կտրուկ քայլեր։ Այս մասին Արցախի անվտանգության խորհրդի նիստի ժամանակ հայտարարել է նախագահ Արայիկ Հարությունյանը։ Մենք չենք ընդունել, մենք չենք ընդունում, և այսօր ուզում եմ նորից այստեղ հայտարարել, դա ոչ միայն որոշում է անվտանգության խորհրդի, այլ մեր ժողովրդի գերակշիռ մեծամասնությունը ընդունում է, որ մենք մեր անկախության իրավունքից, ինքնորոշման իրավունքից չենք շեղվելու, իսկ դա նշանակում է, որ առաջիկայում ունենալու ենք տարբեր զարգացումներ, իրավիճակներ, և որին պետք է մենք դիմակայենք։ Ադրբեջանի ներկայացուցիչների հետ օրեր առաջ տեղի ունեցած հանդիպման արդյունքներն ամփոփելիս Արցախի նախագահի մամուլի խոսնակ Լուսինե Ավանեսյանը կառուցողական էր որակել Բաքվի հետ շփումները և հույս հայտնել, որ արդյունքները երկար սպասեցնել չեն տա։ Ինչ փոխվեց մի քանի օրվա ընթացքում, որ կառուցողական երկխոսությունից հետո ոչ թե ցանկալի արդյունք, այլ դիվերսիոն հարձակում եղավ։ Քաղաքագետ Աննա Կարապետյանը մեկնաբանում է, երբ բանակցությունները մեկնարկում են ի սկզբանե նախապայմանների կատարմամբ, արդեն իսկ նախապայման կատարած կողմը թույլ դիրքերում է հայտնվում, և բանակցելը շատ դժվար է դառնում։ Որքան էլ դա հերքեն կամ հաստատեմ, բայց ակնհայտ է, որ բանակցությունները մեկնարկեցին Ալիևի հայտարարությունից և Ռուբեն Վարդանյանին պետքարտուղարի պաշտոնից հեռացնելուց հետո, և դրանով Ադրբեջանը հերթական անգամ թե միջազգային հանրությանը ցույց տվեց, թե Արցախի հանրությանը ցույց տվեց, որ կարող է ցանկացած օրակարգ պարտադրել Արցախին, և հիմա էլ արդեն փորձում են այդ այսպես կոչված ինտեգրման օրակարգը պարտադրեն Արցախին, որի մասին Արայիկ Հարությունյանը արդեն շատ բացահայտ խոսեց։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունից էլ սպառնում են, եթե ռուս խաղաղապահները չկատարեն իրենց պարտականությունները, ապա Բաքուն անրաժեշտ քայլեր կձեռնարկի, կիրառելով բոլոր միջոցները։ Ադրբեջանը խաղաղապահներից պահանջում է միջամտել հայկական զինված ուժերին դուրս բերել Արցախի տարածքից։ Այն դիտարկմանը, թե որքանով է իրատեսական, որ Բաքուն ռուսական ներկայության պայմաններում կդիմի կոշտ քայլերի, ընդհուպ մինչև ռազմական գործողությունների, Կարապետյանը նկատում է։ Ռուսական կողմը բնականաբար չի կարող Ադրբեջանին լիարժեքորեն թույլ տալ անել այն, ինչ ցանկանում է, քանի որ Ռուսաստանի համար կարևոր է ապահովել խաղաղապահ առաքելության հեղինակությունը։ Մյուս կողմից նույն ռուսական կողմը, տեսնելով արևմուտքի ակտիվությունը Հայաստան-Ադրբեջան երկխոսության մեջ, դժվար թե գնա այնպիսի քայլերի, որոնք լեգիտիմ հիմքեր կտան Ադրբեջանին հրաժարվելու ռուսական միջնորդությունից։ Հետևաբար այստեղ ևս փորձելու են որոշակի կոմպրոմիսների, որոշակի հավասարեցումների քաղաքականությամբ ճանապարհով գնալ։ Քաղաքագետի դիտարկմամբ ռուսական կողմը հեշտությամբ չի համաձայնի նաև Ադրբեջանի մյուս պահանջին՝ Լաչինի միջանցքում անցակետ տեղադրելուն։ Ասում է, դա կնվազեցնի ռուս խաղաղապահների դերակատարումը։ Բայց ամեն դեպքում Ադրբեջանը այս ընթացքում տեսել է, որ այդ թվում ուժի կիրառումը անպատժելի է մնում և իր դիրքերը ամրապնդում է, այսինքն եթե նույնիսկ չհասնի նրան, ինչ որ ուզում է, բայց որոշակի նոր ձեռքբերումներ կարող է ունենալ, հետևաբար դրանով է պայմանավորված է ընդհանուր առմամբ այդ նույն հռետորաբանությունը կամ նույն արտգործնախարարության Ադրբեջանի հայտարարությունը, որ սա ոչ թե ինչ-որ դիվերսիա է, ոչ թե ահաբեկչություն, այլ սեփական տարածքում կարգ ու կանոն հաստատելու ուղղությամբ գործողություն և դրանք կշարունակվեն հարկեղաց պարագայում։ Այսինքն սա բացահայտ ուժի սպառնալիք է Արցախի նկատմամբ։ Բաքուն նաև մեղադրում է Ռուսաստանի պաշտպանության նախարարությանը մարտի 5-ի զինված միջադեպի իր բնութագրման փաստերը խեղաթյուրելու իրականությանը չհամապատասխանող տեղեկություններ տարածելու մեջ։ Ռուսաստանի ռազմական գերատեսչությունը 3 հաստատել է, որ Կիրակի առավոտյան Արցախում տեղի ունեցած միջադեպի ընթացքում առաջինը հրազենք կիրառել է ադրբեջանական կողմը։ Իդեպ Արցախում տեղի ունեցած դիվերսիոն հարձակման արձագանքել է նաև Ֆրանսիայի արտգործնախարարությունը, արձանագրելով, որ ոստիկանական ավտոմեքենան թիրախավորվել է ադրբեջանական կողմից։